չի կարելի դա, դա ուղղակի ստորություն է։ Ժորժան, ախր հասկանում եք, իմ առօրյայի մեջ մարդիկ ինձ շատ են գրում։ Լսեք, այսօր առավոտ գրեց մի հատ զինվոր, մարդը գնացել կռվել է, նկար ուղարկեց, գլուխը բացած։ Իմ համար հաճելի չի, որ այդ մարդուն, ես տեսնում, հասկանում եք, փորձում եմ այդպես է, մտնեմ այդ մարդու իրավիճակի մեջ, վիրավոր, կռվել է, բան մի հատ էլ պարտված, որ այն շատ կան, չէ՞, տեսակներով, ասում եմ, իզուր գնաց, իզուր զոհման, բան, այդ մարդը եկել է, ու ես այդ մարդուն տեսնում եմ, ու տեսնում եմ սենց նորություններ դրանից հետո։ Չի կարելի մարդկանց զգացմունքների հետ այդպես խաղալ։ Օրենքի մեջ շարժվեք, որ գոնե հանրություն է, ժողովուրդը ձեզ ընդունի, ընկալի, կարող է ինչ-որ մի բան դուք ասում եք, միշիկ նյուզեր, որ ճիշտ է, կարող է, սխալ ժամացույցը կանգնած, օր երկու անգամ ճիշտ ժամացույց տալիս, կարող է դուք էլ ինչ-որ բան ճիշտ լինի, բայց այնպես եք անում, որ ժողովուրդը սկի ձեզ չնայի, չի կարելի դա։ Հունաստանի ժողովրդյան, ես ձեզ շատ սիրում, հարգում եմ, որովհետև մենք գիտենք մեր հայ համայնքներից ամենաուժեղը Եվրոպայի դա հունական համայնքն է միշտ եղել, հույներն էլ հայերին ավելի մոտ ազգ, դուք ձեզ լավ եք դրսևորել այդտեղ, բայց ավելի լավ պետք է դրսևորենք այն խմբերը, որոնք իրանց չեն պահում, սենց ասեմ, ավելի ժամանակակից ձևով ու ավելի ադեկվատ ձևով, պետք է մի քիչ հետները խոսալ, իհարկե սիրալիր ձևով խոսալ եւ բացատրել, որ չի կարելի, մեկ, երկրորդն էլ չենք հանդուրժելու, չի կարելի։ Նո, նի նադա, բրծավ, 2017-18-ին մնաց ընդեղ, դրանից հետո բոլորը նոր ձև, շնորքին, ցանկացած գումարի, ես ասել եմ, գումարի հարցով, ամեն ինչ ցուցադրելով։ Տեսեք, մի հատ սենց բան ասեմ, ժողովրդյան, մենք ընկերներով պատրազմի ժամանակ էլ, դրանից հետո էլ, հիմա էլ, հիմա, տեսեք, գումա Եվրոպայից մոտ օրերս գնալու է Հայաստան մի խումբ լավ հայ երիտասարդներ եւ տղամարդիկ են, իհարկե խմբով բանով, որոնք փողեր են հավաքել, երկար ժամանակ հավաքում են, հիմա գնում են Հայաստան, որ այդ զինվորներին, այդ ընտանիքներին բանին անձամբ օգնեն։ Բայց ո՞նց են անում այս մարդիկ, գումար տված, ինչ գումար կա, գրանցում են, նկարում են, բոլորը գիտեն, ով ինչքան է գումար տվել, գնալու են Հայաստան, այդ գումարները հանձնեն այդ ընտանիքներին, ու ո՞նց առաջարկում են, ասում են, այս ընտանիքն է, տես ծանոթացեք, բան թե կուստեից, ասում են, ուզում եք այս գումարը ձեր տամստե, ասում են, հա, այդ գումարը հանում տեղում տալիս են, այդ մարդկանց գումարը չեն տալի որպես օգնություն, այդ մարդկանց գումարը տալիս են որպես շնորհակալություն, որ նրանք մեզ փրկել են թշնամուց, ցեղած, երկրորդ ցեղասպանությունից են փրկել, նույնիսկ ասեի երրորդ, եթե սպիտակ ցեղասպանությունը Քոչարյանի ու Սերժի չհաշվենք, հաշվենք, այդ մարդիկ թափանցիկ, որ հանկարծ ոչ մեկ մտքի ծերով չասնի, որ ասեն փողը գնաց կամ կորա, ոնց կարա տես բան լինի, բայց ընկերներ են իրար մեջ, նույնիսկ այդ պարագայով, որ ընկերներ են վստահում են, կազմակերպիչը թուղթ ունի, լիստ ունի, գրել է անունները, ով ինչքան է տվել, ու այդ ձևով Հայաստանում մարդկանց տրամադրում են, որ հանկարծ մեկի մտքի ծերով չասի, որ կարող է գումարը ինչ-որ բան լինի, իսկական ընկերը, իսկական հայը այդպես է անում, որ հանրությանը հանդարտ պահին, լավ պահին, ոչ թե ամիսներով մարդկանց սենց բանան հետո են, որ ձենս բարձրացնում, ասում ես ինչ ասենց, ասում են դու հանրությանը կիսում ես, առակտում ես, հասկանում եք ինչ է կատարվում։ Պարսկաստանում նույն բանը եղավ, բարձրացնեց մի բժիշկ, որ դաշնակները փողը վերցրել են, չեն տալիս, իրանց հաշվի համարի վրա է, ու ձեն ու ծպտուն, մպտուն չկա, բայց վերջը հանգեցրեց նրանց, որ ասեցին, այո, գումարները ստեղ է, ստեղ է, ստեղ է, ու պետք է գնա հաստի տեղ, որ այդ մարդը ձեն չհաներ, ոչ մի բան չէ լինել, սկզբում քլնգեցին այդ մարդուն, որ ինչ ես պառակտում, չգիտեմ ինչ, հիմա հասկանում են, որ ոչ, այդպես է պետք, որովհետև մինչև այդ մարդու ասել է, դրանք պետք է հասկանային, որ գումարները ցանկացած ձևով որ ծախսվում է, պետք է թափանցիկ լինի, ժողովրդի փողը անձամբ, ժողովրդյան, ես դե մարդ գիտեմ, ես ձեզ ասում եմ, մարդ գիտեմ, որ
Եվրոպայի պայմաններում թեկուզ նա շատ փող չունի։ Նա ամիսը ծերը ծերին հազիվ է հասցնում, վարձը, բանը։ Բայց այդ մարդիկ բերեցին փող տվեցին։ Ես այդ մարդու հետ խոսում եմ հիմա, որ ես գիտեմ ինքը պրոբլեմ ունի։ 10 եվրոն ամսական ինքը հաշվելով ես կոպեկ-կոպեկ կտա։ Բայց իրան հարցում եմ, ասում եմ, որ հիմա որ Հայաստանին պետք լինի օգնես, թեկուզ ամսական, ասում եմ, հա, ես մի բան կանեմ, ասում եմ, թեկուզ 10 եվրո բան կանեմ, ամսական կտամ։ Հասկանում եք, մարդիկ այդ իրանց շատ մարդ կա, չեղած տեղից են տալիս։ Չի կարելի մարդկանց հետ այդպես վարվել։ Ժորժ ջան, այս Հունաստանի մասը կթողենք այսպես, ոնց որ կա։ Հաջորդ եթերում գումարների առումով արդեն կխոսամ Հոլանդիայի մասին։ Միջև այդ կապ կունենամ և կհանդիպեմ, շանսը շատ է, որ հանդիպեմ համահայկական հիմնադրամի մասնաճյուղի տնորենին Հոլանդիայում, որը հիմա նա Հայաստանում էր, բայց պետք է վերադարձած լինի կամ վերադառնա, և անպայման ձեզ տեղյակը պայեմ, թե Հոլանդիայում ինչ է կատարվում, գումարների հետ ոնց են վարվում։ Դե գիտեք, մի մասը ուղարկել են, մի մասը չեն ուղարկել, իրանք հենց այստեղի մասնաճյուղն է տրամադրում, բայց այդ մասով էլ ասել եմ, պետք է լինի թափանցիկ, և ժողովուրդը պետք է տեսնեն գումարները ոնց է ծախսվում, ինչի վրա։ Կառնվածը դա, հլը չեմ ասում, որ ժողովուրդը ուզում են սրա վրա ծախսվի, նրա վրա, դա հարցը դրանում չի, դա արդեն հաջորդ փուլն է, մենք պետք է տեսնենք գումարները ոնց է հիմա տրամադրվում Հայաստան։ Հոլանդիայի առումով գիտեք, պրոտեզավորումն են բանանում, ֆինանսավորում, պրոյեկտներից մեկն է, ինչ-որ ուրիշ պրոյեկտներ էլ կա, բայց մանրամասն ես դրա մասին ձեզ հետ կխոսամ ու ձեր հետ կկիսվեմ, որ տեղյակ լինեք ինչ ա կատարվում։ Հիմա այս համահայկական հիմնադրամից ու Միշիկ նյուզերից անցնենք Հայաստանին մի թեթև վերաբերվող հարցին, որ Հայաստանում դաշնակները միացան Քոչարյանին, այսինքն օրինական ձևով հիմա աշխատում են Քոչարյանի համար, դե մենք գիտենք, որ միջև էդ էլ աշխատում էին Քոչարյանի համար, երկար ժամանակ աշխատում են Քոչարյանի համար, Նայիրի Հունանյան, սպանություններ, դաշնակների մատը միշտ էլ եղել է։ Հետաքրքիրը նայա ժորժ ջան, շատ հետաքրքիր է, էլի, ուղղակի կրկնվում է պատմությունը, 100 տարի անցել է, բայց մի փոքր տարբերությունով կրկնվում է։ Դաշնակները աշխատում են երիտթուրքերի հետ, երիտթուրքերի հետ ախպերություն էին անում, ասեմ ավելին, նրանք կազմակերպությունը հիմնադրվել է Ֆրանսիայում, նույն ժամանակահատվածում, երբ երիտթուրքերը, ու ձեզ կարամ ասեմ, որ չեմ ընդարձակվի, բայց մասոնական խմբերի կողմից ստեղծված խմբեր են դրանք, բայց երիտթուրքերի հետ ախպերություն էին անում, և հայերին հորդորել է, որ զենքը ցած դնեն։ Զենքերը ցած դնելուց հետո մենք հասկանում ենք, գիտենք ինչ է եղել, մորթոց է եղել, ցեղասպանություն է եղել։ Ուրեմն 100 տարի անցել է, սպիտակ ցեղասպանություն է եղել։ Հայաստանում Քոչարյանը այնպես արեց, որ միլիոն մարդ դուրս է եկել Սերժի հետ, մի միլիոն մարդ փախել է, գաղտել է, ցեղասպանություն է, դա ուղեղի արտագաղթ, մարդկանց արտագաղթ, առելի ձևով։ Հիմա մի քանի տարի անցել է, ու այդ նույն դաշնակները հիմա աշխատում են այդ վերջի ցեղասպանությունը գործած Հայաստանում առկա ուժերի հետ։ Պատմությունը կրկնվում է։ Սրանց գործելակերպը հենց նժդեհ է, ինքը շատ հստակ բացատրել ա ու ասել ա ոնց ա դա։ Նժդեհի եթե կարդակ նամակները, մանավանդ վերջի հետ բանտից կա, որ ինքը վելուծություն անում, իրա կյանքը դաշնակների հետ, է ինքը սկսել ա դաշնակների հետ, հետո նոր, որ ասում ա թքե գնացել ա, ոնց որ արեց Անդրանիկը, որը շատերը արեցին, ուրեմն մի հատ հետաքրքիր վելուծություն է անում, այն որ ասում է վերջնաբանն է, էլի, ասում է այս դաշնակները իրանց կարգախոսով, իրանց գաղափարախոսությունով, ամեն ինչով, ասում է սրանք երբեք երկիր չեն կառավարի, այդ ուժը չեն ստանա ու չեն էլ ունենա, բայց
սրանք միշտ այնքան ուժեր ունեն, այնքան կան, որ դեստաբիլիզացնեն Հայաստանը, ասենք հունից հանեն, ու դրանք դա անում են, հասկանում եք, հիմա այս վերջին վճռագործությունը հայ ազգի դիմաց նայա, որ մարտի 1-ի գործով հետապնդվող հոկտեմբերի 27-ին մատը խառը ու լիքը տես բաների հետ գլխավոր անձին միանալով և սատարելով։ Հասկանում եք, մենք որ այսքան խոսում ենք ներսի թրքի, թուրքի մասին, ներսի թուրքը սենց, ներքի թուրք, ներքի թուրք, ներքին թուրք ունի անուն ազգանուն, ունի հասց է, փողոցով ելնում գոռում է, զարգեմ թուրքի ճակտին, փռեմ ասֆալտին, բայց պատերազմի երբ սկսում է, փախնում է, չի գնում առաջնագից, ասում ես ինչի չես գնացու, ասում ես չթողեց Նիկոլը, հասկանում եք, կամ դրանց գլխավորը, որ փախնում է, թե ինչի է փախնում, որ չազգ, դուք հասկացաք իշխանը խի փախավ, խոսքս հիմա ուղում եմ Քոչարյանին, այսինքն դաշնակներին, դուք հասկացաք ինչի իշխան այն օրը փախավ, այդ որ փախնում էր, ինչի համար էր փախնում, դենց էլ չասեցիք, դուք ինքներդ հասկանում եք, եզակի դեպք աշխարում, ոչ թե Հայաստանում, ոչ թե Երևանում, աշխարում, որ ընդդիմության, Եվրոսպա կարկառուն, այդ փրկության երկրի, հայրենիքի փրկության ներկայացուցիչը ձեր գլխավոր անձը փախնի, բառացի փախնի, ոչ թե ինչ-որ բան ասես չարես, չգիտեմ, դուք է բակը բացատրեք ինչի փախավ, դա է ձեր էությունը, դա է ձեր հայրենասեր ուժեղ տղա լինելը, դա է, չի կարելի դա, չենք թույլատրելու,